Սարգսյան այս ընթացքում 7 տարի է Փաշինյանը իշխանության է, եւ այդ 7 տարվա ընթացքում հայ հասարակությունը տեսել է պատերազմ, բռնի տեղահանում, Տավուշի տարածքների հանձնում։ Ինչու միայն այս քրեական հետապնդումից հետո որոշեցիք ակտիվանալ եւ այսպես ասած փրկել Հայաստանը։ Ինչու դա չփորձեցիք անել 1 տարի առաջ, 2 տարի առաջ, երբ այսպես բանտերը քաղբանտարկյալներով էր լցված, Տավուշից տարածքներ էին հանձնվում։ Չէր մտահոգում ձեզ Հայաստանի ճակատագիրը։ Շատ լավ։ Իր խոսքում Սամվել Կարապետյանը ասել է, խոսքի մեջ հիշում եք, որ ասեց, եթե քաղաքական գործիչները իրենց չհաջողվի, այսինքն քաղաքական գործիչները, որոնք արտահայտում են մեր հասարակության նշանակալի մասի կարծիքը, արդեն քայլեր ձեռնարկում էին։ Թե ինչպես է դա ընկալվել հասարակության կողմից, ուրիշ հարց է, բայց մեր քաղաքական գործիչները աշխատել են, ընդդիմացել են իրենց ուժերի չափով։ Մեր հետ կապված, եթե մենք չունենայինք հակակրանք այս մոտեցման հետ կապված, չէր լինի Սամվել Կարապետյանի այդ հայտարարությունը։ Այդ հայտարարության պատճառով եղավ այս ամենը, եւ այդ հայտարարությունը բերեց այս ամենին, որի համար 7 տարվա ընթացքում չեղավ, պարոն Կարապետյան։ Մի քանի հարցազրույցներում մենք նշել ենք, որ հիմնական ինչպես տեղի ունեցավ այս պրոցեսը, ամեն ինչ ավելի, իրավիճակը ավելի սրվեց, երբ որ տեղի ունեցավ Թուրքիայի հետ կապված պրոցեսների եւ ցեղասպանության հետ կապված պրոցեսների շեղում, այսինքն հայկական ավանդական քաղաքականության շեղում Թուրքիայի հետ կապված։ Այո։ Պարոն Կարապետյան, դուք ասացիք, որ թույլ չեք տալու այդ ժողովրդական շարժումը, ալիքը, որը բարձրացել է Պարպեն, հնարավոր է այդ հանրահավաքից հետո փողոցային նոր շարժում ձևավորել եւ փողոցային նոր պայքար սկսել, քանի որ հենց նոր էլ ձեր խոսքում նշեցիք, որ եթե այդ շարժումները կամ պայքարի ձևը հաջողած լիներ, Սամվել Կարապետյանը այդ հայտարարությունները չէր անի, դուք էլ շարժում չէիք ձևավորի, ապագայում էլ քաղաքական թիմ չէիք ձևավորի։ Ասեմ, հայտարարությունները եղան, մինչև այդ տեղի էր ունենում շատ դեպքեր, որոնց հանրագումարը բերեց հայտարարությանը։ Այսինքն հայտարարությունը դա պատահականություն չէ, հայտարարությունը բոլոր այս քայլերի հետևանքն է, ինչ արել է իշխանությունը վերջին ժամանակաշրջանում։ Ինչ վերաբերում է փողոցային պայքարին, փողոցային պայքարը սկսվում է այն ժամանակ, երբ վերջանում են սահմանադրական, օրենսդրական բոլոր գործիքները հասարակության մոտ։ Երբ գործիքները տեսնենք, որ վերջացած է, փողոցը, ես մի անգամ ասել եմ, Երևանյան փողոցը իր խոսքը ասելու է։ Ձեր կանխատեսում քանի հազար մարդ դուրս կգա փողոց, պարոն Կարապետյան։ Այո, բայց մենք ունենք մեր կարծիքով, Անի ջան, մենք ունենք սահմանադրական մի քանի գործիքակազմ, որը կարող ենք օգտագործել այս պրոցեսի մեջ։ Օրինակ որոնք են։ Դա ընտրական պրոցեսն է, ընտրական պրոցեսները, եթե ազատ ընտրություններ են լինում, մենք տեսնում ենք, որ մեր հասարակության մեջ կա մեծ բողոք։ Դուք կարող եք հեշտ տեսնել դա, բոլորդ էլ հասկանում եք, որ իրադրությունը հիմա ու իրադրությունը 5 տարի առաջ արմատապես փոխված է։ Մարդիկ ճանաչել են իշխանությանը, 2 տարվա իշխանությանը 2021 թվին դեռ չէին հասցրել ճանաչել։ Հիմա ճանաչում են արդեն։ Ամեն դեպքում հավատում են իշխանությունների խաղաղության օրակարգին, որը այսօր փաստացի մոնոպոլիստական ձևով իշխանություններն օգտագործում են։ Ինչու չկա այլընտրանք այս առումով, որ քաղաքացիները, օրինակ, խաղաղություն չփնտրեն միայն իշխանության այսպես լանջերին։ Խաղաղության մասին ես կուզեի շատ զգույշ լինեն խաղաղության հետ կապված ձևաչափին։ Մեր երկրին շատ մեծ պրոբլեմ է բերել զրոական կետից բանակցությունները սկսելու, զրոական կետից յուրաքանչյուր միջազգային հարաբերություններում արտահայտվելու քայլերը։ Այսինքն մեր այսօրվա վարչապետը եկել է իշխանության, մի քանի ամիս հետո հայտարարել է, որ Արցախյան 30-ամյա բանակցությունները սկսում է Ինչու դա հանդուրժվեց։ Զրոական ում կողմից։ Կարապետյանների։ Դա եթե մարդիկ դժգոհ են ոնց է։ Պարոն Անդրեյան, Հա, դուք հիշում եք, որ 2020 թվականին պատերազմից հետո Սամվել Կարապետյանը հանդես եկավ հայտարարությամբ, որ իշխանությունները պետք է հրաժարական տան եւ լինի նոր ընտրություն։ Իշխանությունները հրաժարական տվեցին եւ եղավ նոր ընտրություն։ Չէ, ներողություն, ես այլ բան հարցրեցի, դու որ Նիկոլ Փաշինյանը դեռ պատերազմը չէր սկսվել եւ ասաց, որ իմ սեփական կետից եմ սկսում, խորհրդարանում հայտարարեց։ Ինչու այդ ժամանակ այդ վտանգների մասին չբարձրաձայնվեց։ Բանակցային պրոցեսների նյուանսներից տեղյակ է միշտ երկրի ղեկավարությունը եւ 2-3 հոգի։ Ինչ նյուանսներ կան, այդ բանակցությունների մեջ դա պարզ կլինի միայն երկրի ղեկավարին եւ 2-3 հոգու։ Մենք չէինք կարող արտահայտել կարծիք, ունենալով կարծիք չէինք կարող մինչեւ նյուանսներին չծանոթանանք, բայց ես կուզեմ ուրիշ բան էլ ասել։ Ծանոթացել եք։ Մենք ծանոթացել ենք պատերազմի առաջի օրերից։ Մի հատ էլ եմ ուզում հիշեցնեմ, գիտեմ, որ իշխանական մի քանի պատգամավոր հատուկ պոստ են արել ու գրել են այն մասին, որ Սամվել Կարապետյանը պատերազմի սկսվելու երրորդ օրը կոչ է անում երկու կողմերին, այո, հարգելի հայրենակիցներ, շատ կարևոր է, որ մենք հասկանանք, որ այդ ժամանակ բանակցությունների սեղանին դրված էր պայմանավորվածության, կար հնարավորություն պայմանավորվածության, եւ պայմանավորվածության հնարավորության գնդակը մեր խաղադաշտում էր։ Հայաստանը պետք է որոշեր, գնում է այդ պայմանին, թե ոչ, պահում է Հադրութը, պահում է Լաչինն ու Քարվաճառը, թե ոչ։ Այսինքն նա տեղյակ էր, որ գործերը լավ չէին, եւ շատ կարեւոր է, որ այդ հայտարարության հիմնական նպատակը մեր հայրենական, մեր հայրենիքի իշխող ուժն էր, որ գնար բանակցային պրոցեսին եւ աներ այն քայլը, որը կփրկեր 3000, այդ ժամանակ մենք ունեինք 600 զոհ, իմ հիշելով, 3000 երիտասարդի կյանք։ Դա էր Սամվել Կարապետյանը։ Ուզում եմ ասեմ, պետական գործչին հատուկ բարդ Հեցի լարերը չէ։ Հեցինը չէ, ինտերնետային։ Տեղեկություններ կան, որ հեցի աշխատողներին արգելել են, սպառնացել են, որ գան մասնակցեն հավաքին։ Ձեզ նման ահազանգեր եղել են։ Ասեմ, իրենք կարծում են, թե այս հազարավոր մարդիկ, որ գալիս են, հեցի աշխատողներն են։ Նախորդ անգամ էլ իրենք մտածում էին, որ բազմահազար Մեր ձևով, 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 իրենց ձևով, խոսքի ազատ, մեր ձևով, մեր ձևով, մեր ձևով։ Պարոն Կարապետյան, երբ որ Ալեն Սիմոնյանին հարցրեցին մեր ձևովը ձեզ մրցակից է թե չէ, վախենում եք թե չէ, ասաց նման քաղաքական ուժ չկա, պոնտ են անում, բերդում հայտնվելով ուզում են քաղաքական ապաստան ստանան ազգային ժողովում, այդպես է թե չէ, եւ դուք հարցում արել եք մեր ձևովը քանի տոկոս է այս պահին, քանի տոկոս ձայների է։ Եթե չեն անհանգստանում, մենք թող իրենք չվախենան Սամվել Կարապետյանից, եթե չեն վախենում Սամվել Կարապետյանից, թող ազատության մեջ լինի նա, մի շաբաթ հետո մենք տեսնենք ինչ իրավիճակ է Հայաստանի ներքաղաքական ընդհանուր դաշտում եւ ինչ իրավիճակ է մեր հասարակության մեջ։ Եթե իրենք չեն վախենում, 37 վայրկյանանոց հարցազրույցի հոդվածով 6 ամիս մարդուն պահել կալանքի տակ, ինձ թվում է դա հաստատ ինքնավստահության ցուցիչ չէ, այլ մի քիչ ուրիշ բանի ցուցիչ է։ Հիմա մեղադրանքը լրացրել են, նախ լրացված մեղադրանք։ Ամեն շաբաթ կարող են մեղադրանքը լրացնեն, հետո այդ մեղադրանքը մերժվի, ցույց տրվի դրա սին լինելը եւ իրենք փորձեն ինչ-որ ձև երկարացնեն։ Դուք պատկերացնում եք, 3 ամիս, 4 ամիս մարդիկ, մենք ունենալով տասնյակ հարյուրավոր ընկերություններ Հայաստանում, գործ չեն կարող գտնեն։ Սա ցույց չի տալիս նախ, որ մենք աշխատել ենք ճիշտ օրենքի սահմաններում, ինչքան հնարավոր է Հայաստանի իրականության մեջ, եւ երկրորդը թիմի պրոֆեսիոնալիզմը, այն թիմի, որը հավակնում է աշխատանքներ կատարել ի բարօրություն, որ մեր հայրենիքի։ Սենց որ գնա կներեք, էլի սրան լրացնեմ ուղղակի Նարեկ ջան կներես։ Պարոն Կարապետյան, տեսեք, փողերի լվացում, հարկեր տուրքեր չմուծել, իշխանության զավթման կոչ եւ այլն, այսպես որ գնա կարող է Սամվել Կարապետյանին նաեւ պատերազմի մեջ մեղադրեն, պատերազմ սկսել։ Աշխարհի բոլոր անտրամաբանական մեղադրանքների մեջ պրոֆեսիոնալ դարձած ուժը, որը ինդուստրիալ մասշտաբի է դա հանել, հնարավոր շատ բան անի, բայց մեր հասարակությունը արդեն իմունիտետ ունի ստերի եւ ստերի տարբեր ֆորմաների հանդեպ։ Պարոն Կարապետյան, հիմա եթե չազատեցին, ինչ եք անելու։ 1 տարի չազատեցին, մինչեւ ընտրություններ ազատ չարձակվեց։ Ինչ եք անելու, ո՞րն է ձեր գործողությունները։ Իրենք տեսնելու են, իրենք տեսնելու են հասարակության աճող բողոքը, որը այսօր էլ կա։ Մեր Գիտեք ինչն էր իրանց հաշվարկը։ Ո՞րն էր։ Որ տոմսերը կառնեք, կգնաք Ռուսաստան։ Որ կգնանք Ռուսաստան, բայց իրենք մի բան հաշվի չեն առել, որ մենք այստեղ Սամվել Կարապետյանը մինչև իմ տարիքը Հայաստան է ապրել, մենք բոլորս 200 տարի մեր տունը նույն վայրում է, ինչ որ 200 տարի առաջ, ու նույն տեղն ենք ապրում այս 200 տարի, մեր ընտանիքը։ Այսինքն, ու բացի դրանից, ոչ, Լեռնավիտ գյուղի մեր տունը, որտեղ հիմա բնակվում են մեր մեծերը։ Պարոն Կարապետյան, Ամստերդամի խոսքերի մեջ շարունակեմ, կարևոր բան կար։ Հա, իրենց հաշվարկը ուղղակի, որ բոլոր մարդիկ, ովքեր ունեն ֆինանսներ, սիրում են կոմֆորտ, բայց իրենք չեն հասկանում մարդկանց գաղափարականությունը։ Եվ հիմա ամեն օր իրենք զգալու են այդ գաղափարականությունը մարդկանց ու զգալու են, որ չի ստացվում ոնց որ մարդու վրա ճնշում գործադրել, որովհետև արդեն իրենց մոտ դեֆորմացիա կա, բոլոր մարդկանց կարծիքները ջարդելու կալանքի միջոցով մասնագիտական դեֆորմացիա են ենթարկվել, իսկ դրա ճանապարհը վերջում բռնապետությունն է։ Իհարկե, դուք բացառում եք, որ Տաշիր ընկերությունների խմբում ընդհանրապես կոռուպցիոն որևէ ռիսկ չկա եւ այս ուսումնասիրությունները ցույց են տալու, որ իշխանությունների մեղադրանքները, իրավապահ համակարգի մեղադրանքները սին են։ Նայեք, կոռուպցիոն ասելով, նայեք ջան, դուք ի նկատի ունեք, եթե ընկերության մեջ կա կոռուպցիոն ինչ-որ պրոբլեմ, մենք ենք տուժողը։ Իրենք հաշվի չեն առնում, որ երբ որ ստուգում են այն ընկերությունները, որոնք մեր են, որ մենք ենք սեփականատերը, եթե կոռուպցիոն պրոբլեմները չլինեն, մեր շահույթը կավելանա։ Տրամաբանական իրենք միշտ ստուգել են պետական հիմնարկներ, մասնավորի ստուգման առաջի մեծ փորձն է իրանց մոտ։ Պարտավորությունները կատարելիս չվճարել, փողեր լվանալ, այդտեղ սեփականատերը եւս կարող է մասնակցել։ Այսպես ասեմ, բացառելը կարող է լինել։ Հայաստանում կա հարկային օրենսգրքում երկակիության պրոբլեմ։ Ինչն է երկակիության պրոբլեմը։ Նույն բանին կարող են նայել այս աչքով ու այն աչքով, բայց մենք ընկերությունների մեծ մասը անցնում է տարեկան աուդիտ։ Այդ մեծ մասը անցնում է աշխարհի 4 լավագույն աուդիտորական ընկերություններում տարեկան աուդիտ։ Եթե խնդիր կար, մենք մինչև այդ աուդիտորականների կողմից կիմանայինք։ Տեսեք, հիմա ասում են 300 քանի միլիոն աշխատավարձ եք ստացել մեկ տարվա մեջ, հա, դա արդեն կոռուպցիոն ռիսկ չի Չէ, այդպես բան չեն ասել։ Այդ 300 քանի միլիոնը ինչքան ժամանակ։ Չէ, դա իմ մասին չէր։ Այդ 300 միլիոնը մի տարվա ինչ որ այդ ինչ բանը, այդ իմ մասին չէր։ Իսկ մյուս մի հատ երկրորդ բան, որ որպես տնօրենների խորհրդի անդամ, ոչ թե նախագահ, որովհետև երբ որ եղել եմ նախագահ, հրաժարվել եմ աշխատավարձից, իսկ երբ որ եղել եմ, այսինքն մնացել է հեծում այդ գումարը։ Հա, հա։ Պարոն Կարապետյան, ամեն դեպքում։ Իսկ երբ որ եղել եմ անդամ, այդ աշխատավարձը փոխանցել ենք մեր բարեգործականին, բայց էլի եմ ուզում ասեմ, բայց էդ էլ է մեր գրպանը, այո, Անի ջան, բայց հաշվի առեք, որ հեծնել էդի տնօրենների խորհրդին վճարում է իր սեփական միջոցներից, այսինքն հեծի սեփականատիրոջ միջոցներից։ Սա ամբողջ հաշվարկ վիճակում, պարոն Կարապետյան, այդքան բարձր աշխատավարձ ստանաք։ Նարեկ ջան, աշխատավարձը վճարվում է բարեգործական հիմնադրամին, փոխանցվում էր, բայց կարևոր բան ասեմ, տխուր վիճակի հետ կապված։ Ներդրումային մեր սակագնայինի թույլ տված մաքսիմալ ներդրումները մենք արել ենք։ Էֆեկտիվության խնդիր եղել է, իհարկե եղել է։ Դրա համար ես 6 ամիս առաջ նշանակվել եմ հեծի տնօրենների խորհրդի նախագահ, որ այդ էֆեկտիվության հարցը լուծենք։ 6 ամսվա ընթացքում անջատումների քանակը ՀՑԿ-ի տվյալներով 25% իջել էր։ Ի դեպ, Նիկոլ Փաշինյանը հեծի հետ կապված ցուցանիշ է թե վատ։ Երկու սցենար է հայտարարել։ Բայց լավ ցուցանիշ է թե վատ, 25%։ Պետք է ուսումնասիրեմ, որ ասեմ, ներողություն էլի, պարոն Կարապետյան, Նիկոլ Փաշինյանը հեծի հետ կապված երկու սցենար է ներկայացրել։ Նշում է, որ կամ դա պետք է պետականացվի, կամ պետականացվի եւ տրվի էներգետիկ ոլորտի կառավարչի։ Դեռ գիտենք, որ վարույթ է ընթանում եւ վարչապետը նման հայտարարություն է անում։ Դուք սա ինչպես եք մեկնաբանում։ Օրինակ, հանձնաժողովի նախագահն ասում է, որ ոչ բնավ վարչապետի այս հայտարարությունը մեզ համար ուղղորդում չէ։ Դուք այդպես կարծում եք։ Երկու բան։ Առաջինը, դուք հիշում եք, որ Նոբելյան մրցանակ ստացած այս տարվա 24 թվի, այսինքն նախորդ տարվա Նոբելյան մրցանակակիրը տնտեսագիտության գծով հայտարարեց մեր շարժման հաշվետու ժողովի ժամանակ, որ ազգայնացումը, էներգետիկ ակտիվների սեփականաշնորհման դեմ քայլերը վատ ազդեցություն են ունենալու երկրի տնտեսական մրցակցայնության վրա։ Այսինքն, այո, Moody's-ը հենց իրենք սկսեցին դրա մասին խոսել, Moody's-ի վարկանիշով հեծը իջավ։ Ի դեպ, եւս մեկ անգամ ուզում եմ հիշեցնել, հեծը մենք գնել ենք այն ժամանակ, երբ ուներ մինուս, իմ հիշելով, մի 30-40 միլիոն դոլար մինուս, եւ շատ մեծ գումարով, այսինքն ընդհանուր գործարքի արժեքը շատ մեծ էր։ Մնացել էր սնանկության 3 ամիս։ Դրանից հետո մենք գնել ենք, դարձրել ենք Հայաստանի վարկանիշից ավելի բարձր հիմնարկ։ Հեծում եղել է պրոբլեմ, իհարկե եղել է, Հայաստանում ուր չկա պրոբլեմ, մեր նույն հասարակությունն է իր խնդիրներով, բայց որպես սեփականատերը ինչ է կառավարում։ Նա ներդրումներն է կառավարում, կորուստները։ Կորուստները իջել է 13-ից 6% Չեխիայի մակարդակին է հասել, ներդրումներն է Հայաստանում իրենք ամբողջ տարին բերում են օտարերկրյա 70-80 միլիոն ներդրում։ Փաշինյանի հայտարարությունը ճնշում համարում եք, թե ոչ։ Էս էլ ասեմ։ Մարդիկ Հասարակությունը դժգոհ է, պարոն Կարապետյան։ Բազմաթիվ մարդիկ են հավաքվել, սպասում են։ Շնորհակալ եմ։ Գործընկերներ, շնորհակալություն։ Շնորհակալություն, հարգելի Էլ չենք լուսաբանում։ Բոյկոտ է, գնա։ Որ այսօր եկել ենք ձեր աջակցությունը հայտնելու ազգային բարերար Սամվել Կարապետյանին։ Սիրելի հայրենակիցներ, նախ ուզում եմ շնորհակալության խոսքս ասեմ